Վստահ եմ, որ բոլորս ունենք ընկեր, որ շուտ ա զարթնում։ Էդ ինչ գերբնական ուժ ա ժամը 6-ին 7-ին զարթնելը ամեն օր։ 7-ին զարթնես ու կենսուրախ լինես։ Здесь что-то не так։ Դա նորմալ չի շուտ զարթնելը առանց բուդիլնիկի օգնության։ Մարդիկ կան, ուղղակի աչքերները բացում, զարթնում են։ Էդի ոնց ա անում։ Որ ընկերներով նստած եք, ժամը 2-ն ա, 3-ն ա գիշերվա, ու դու գիտես, որ դու չես զարթնելու առավոտ բայլուս, ինքը ժամը 7-ին զարթնում ա։ Դա մազոխիզմ ա։ Ես կարծում եմ, որ դա անոմալիա է և գիտնականները պետք ա այս հարցը հետազոտեն։ Ժամը 7-ին զարթնես ու կյանք անես։ Դա ինքնին անհնարին երևույթ ա։ Ես եթե ժամը 7-ին զարթնեմ, ես կուզենամ էս աշխարհը վերացնեմ, չգիտեմ։ Ես կարծում եմ, նման մարդիկ ունակ են տերակտի, ԱԱՑ, ոստիկաններ, խնդրում եմ նման մարդկանց աչքի տակ պահել։ Ես եթե օրից մի օր աչքես բացեմ, տենամ ժամը 7-ն ա, ես կգնամ հիվանդանոց, որ հասկանամ ինչումն ա խնդիրը։ Իրական ես ձեզ ամբողջ սրտով նախանձում եմ, դրա համար այս վիդեոն նկարում եմ, որ դուք իմանաք դրա մասին։ Քան վստահ եմ, իրանք նախաճաշ էլ են անում։ Զարթնես ու հաց ուտես։ Where is լոգիկա։ Որ ասում են Stranger Things, սրա մասին ա, էս երևույթի մասին ա։ Եթե անկեղծ, վիդեոն իմ մասին ա, որտեվ ես էլ եմ շուտ զարթնում։